Մեր բուժարուն մեկ տարի առաջ ունեցել է շատ ուժեղ ցավեր, անբացատրելի, երբ որ եկավ ստուգեցի, անգամ չէր կարողանում քայլել, ցավը ոտքի մեջ էր, ձախ, նստած ներվի էս տազից, ոտքի, ոտքով եւ գլխանի մկաններում, ոչ կարողանում էր կանգնել, ոչ կարողանում էր անգամ նստել չէր լինում, անդադ պառկած վիճակ, փառք Աստծու, մեր աշխատանքի շնորհիվ հիմա ունենք արդյունք, որը տեսնում եք արդեն այս բարդ վարությունը կատարում է առանց ցավ, եւ կխնդրեմ Տիգրան ջան, երկու բառով ինչ փուլեր եք անցել։ Բարև ձեզ, ես Տիգրանն եմ, 32 տարեկան եմ։ Մոտ 1 տարի առաջ ունեցել եմ ահավոր ցավեր գոտկային հատվածում, ոտքի հատվածում։ Գնացել եմ բժշկի մոտ, ուղարկել եմ հետազոտության, պարզվել է, որ ունեմ միջողային 3 ճողվածք։ Դրանից հետո անցել եմ դեղորայքային բուժում, բլոկադաներ, պլազմայով էնդոլազերային միջամտություններ, որից հետո զգացել եմ, որ վիճակս ավելի է վատանում։ Մի որոշ ժամանակ անց արդեն չքայլելու վիճակում, կարող է ասել, անկողնային վիճակում եկել եմ բժիշկ Արթուր Մարդոյանի մոտ։ Այստեղ արդեն բժիշկը կոնկրետ հետազոտել է, գտել է ճիշտ պատճառը, խնդիրը եւ ասել ժամանակահատված, որի ընթացքում կկարողանա ինձ ոտքի կանգնեցնել։ Չգիտեմ, բարդ աշխատանքի շնորհիվ, իրանց համբերության եւ իմ համբերության շնորհիվ ինչ որտեղ նաեւ, հա, այսօր ունենք շատ լավ արդյունք, այն որ, չգիտեմ, պառկած եկել եմ, պառկած գնացել եմ, այսօր ես եմ մեքենա վարում, մի քանի ժամ գալիս հասնում ստեղ, մարզվում, գնում տուն, դրանից հետո էլ անցնում իմ առօրյա գործերին։ Շատ շնորհակալ եմ բժիշկ Արթուր Մարդոյանին, իր հոգատար թիմին, համբերության, սրտացավ մոտենալու եւ ինձ ոտքի հանելու համար։ Առողջություն ցանկանում, Տիգրան ջան։ Շնորհակալություն։